Բարև ձեզ, հերթական ռուս-թուրքական վանդակն է, արդեն 6-րդը, 6-րդը եւ հասել ենք 1916-րդ թվին։ Կարևոր շատ թվական է ու մոռացված, ինչ որ առումով մոռացված թվական, դրա համար այսօր մի քիչ կարող է սովորականից ավելի մանրամասն կանգնեմ որոշ բաների, որոշ երևույթների վրա ավելի շեշտենք։ Ուրեմն նախ տեսնենք ինչ է տեղի ունենում ռազմաճակատներում, պատերազմը շարունակվում է առաջին համաշխարհային, ռուս-գերմանական ճակատում մի փոքր ավելի կարևանանում է ռուսների վիճակը, որովհետև այդ ժամանակ 16 թվականին գերմանացիները նորից իրենց հիմնական ջանքը ուղում են Ֆրանսիայի դեմ, ինչպես 14 թվականին, եւ ի տարբերություն 1915 թվականի, եւ որոշ չափով կարևանանում է ռուսների վիճակը, մեր համար սա ինչով է կարևոր, որովհետև ռուսները վերջապես հնարավորություն են ստանում կենտրոնացնել ուժերը նաև Կովկասյան ճակատում, ռուս-թուրքական ճակատում, որտեղ, եթե հիշում եք, մեծ հաջողություններ մինչև այս պահը դեռ չեն ուցել։ Ուրեմն 16 թվականին ռուսները անցնում են արդեն հարձակման, մեծ հարձակման Կովկասյան ճակատում, փետրվարին 16 թվականի գրավում են Էրզրումը կամ Կարինը, սա Արևմտյան Հայաստանի ընդհանրապես ստրատեգիական երկու, կարելի ասել, ստրատեգիական կենտրոններից է, մյուսը Բիթլիսն է։ Հասնում են հարավ-արևմուտքում մինչև Մուշ, Վանը արդեն 15 թվականին երկրորդ անգամ գրավել էին, մի անգամ գրավել նահանջել էին, մի անգամ էլ են գրավել, հետո մի քիչ ավելի ուշ Գարնանը շարունակում են արևմտյան ուղղությամբ հարձակումը, Էրզրումի ուղղությամբ հասնում են մինչև Երզնկա, Էրզինջան, եւ գրավում են նաեւ Տրապիզոնը, այսպիսով գրեթե կարելի ասել ամբողջ արևմտյան Հայաստանը հայտնում է ռուսների ձեռքը, բացի կարելի ասել Խարբերթի շրջանից, Հինծոփքի շրջանից, բայց դա էլ հենց նույն 16 թվականին կնքված Գախտնի, այդ ժամանակ դեռ հայտնի չէր Գախտնի, ուրեմն պայմանագրով հայտնի Սայքս-Պիկոյի պայմանագրով, դա ֆրանսիական ազդեցության գոտի պետք է լիներ, այնպես որ ռուսները այդ գրավում են այն ամենը, ինչը որ ըստ Գախտնի պայմանավորվածությունների, կրկնեմ, դա այդ ժամանակ մարդկանց հայտնի չէր 16 թվականի, ըստ Գախտնի պայմանավորվածությունների իրենց է պետք է լիներ։ Այս պայմանավորվածությունների մասին հիմա չենք խոսելու, եթե առիթլնի հետագա կխոսենք։ Իրականացավ ուրեմն վերջապես այն, ինչը որ, ինչպես նախորդ հաղորդման ժամանակ ասացինք, հայկական էլիտաները սպասում էին, հաշվարկել էին ռուսների կողմից, ուրեմն արևմտյան Հայաստանի գրավումը։ Մենք, եթե հիշում եք, շեշտել էինք, որ սա այդ հայկական էլիտայի եւ երազանքներ եւ հավատամքներ եւ դավանանքներ, որ մի օր լինի մեծ պատերազմ, ռուսները գրավեն, ուրեմն Հայաստանը, արևմտյան Հայաստանը, եւ այդպես հայկական հարցը լուծվի։ Ուշացմամբ տեղի ունեցավ, ոչ ոք այդքան ուշ չէր սպասում 14 թվականին, ոչ ոք չէր պատկերացնում, որ դա կլինի 16 թվականին, բայց մարդիկ կարող էին ասել, որ տեսեք, մենք ճիշտ կողմ էինք ընտրել, հաշվարկել ենք եւ այդ հաշվարկը եղավ։ Բայց այդ ուշացումը ուներ շատ լուրջ եւ կարևոր գին, մինչեւ որ ռուսները նվաճեցին արևմտյան Հայաստանը, այնտեղ հայ չմնաց արդեն, հայ ժողովրդին այդ ընթացքում ոչնչացրեցին թուրքերը, ինչպես բոլորը շատ լավ գիտեք, եւ այստեղ շատ կարևոր է հասկանալ, որ նորից շեշտենք, որ քաղաքական հաշվարկը երբեք թվաբանական չի։ Դու կարող ես այդպես թվաբանորեն հաշվել, ասել, այս ուժեղ կողմն է, այս թույլ կողմն է, բայց միշտ կան նշփություններ, շատ կարևոր, միշտ կան անկանխատեսելիություն, միշտ կա, եւ այս անկանխատեսելիությունը կարող է բերել այսպիսի հետևանքներ, որ ֆորմալ իմաստով քո հաշվարկը իրականանա, բայց դու ստանաս լրիվ այլ բան, քան պատկերացրել ես։Որպեսզի դուք պատկերացում կազմեք նաև ռուսական պաշտոնական կողմի, ռուսական պաշտոնյաների վերաբերմունքի մասին պատկերացումը, հա, այս իրողության հանդեպ, որ իրենք նվաճել են Հայաստանը եւ այնտեղ արդեն հայեր չկան։ Ես մի մեջբերում ուղակի կարդամ ռուսերեն, ես ուղակի հնդածից կթարգմանեմ, սա ուրեմն բանի Իշխան Նիկոլայ Նիկոլայևիչի, բանի թագավորի բարեկամներ, ռուսական Ռոմանովի մի, ուրեմն, մտերմիկ, նույնպես Իշխան Գաջեմուկովի կարծիքն է, որը գրում է, ուրեմն, 15 թվականի դեպքերի մասին, այսինքն հայերի ոչնչացման մասին, ուրեմն ասում է, եթե նայենք այս իրողության, այսինքն հայերի ոչնչացմանը, ոչ թե հումանիտար, այլ քաղաքական տեսակետից, եւ նայենք ինչպես արդեն կատարված փաստ, որի մեղավորը հայերն են, այսպես էլ ասում է Վինիցկա Տուրումսլեդույտ Արմյան, ապա պետք է ասել,
որ կա դրական կողմ, Թուրքիան թողել է մեզ Հայաստան առանց հայերի։ Հասկացաք, չէ՞։ Ես էլ չբացատրեմ։ Սա ինձ թվում է մեկնաբանությունների կարիք չկա եւ ասեմ, սա բացառություն չի։ Այսպիսի մեջբերումներ շատ կարող են բերել։ Ուղղակի միայն այսպիսի մեջբերումներից մի քանի հաղորդում կարելի է նկարել, այսինքն ուղղակի մեջբերումներ կարդալու։ Մենք հետագայում այս մեջբերման այս տեսակետի կոնտեքստն էլ կտեսնենք, տեսնենք թե ինչ ծրագրեր ունեին Հայաստանի նկատմամբ ռուսները։ Հայ ժողովուրդը ոչնչացվել էր 1915-16 թվականներին, ոչ թե հենց ուղղակի որպես հայ ժողովուրդ, այլ ոչնչացվել էր որպես անտանտի դաշնակից, այսինքն Ռուսաստանի, Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի եւ մյուսների դաշնակից։ Սա շատ կարեւոր է, ինչու՞։ Որտեւ մեզ, ինչպես են ասել կամ ասում են ինչեւ հիմա, որ դա այդքան էական չի, երբ է դա տեղի ունեցել, էական չի դրա կոնտեքստը, միևնույն է ասում են, թուրքերը հայերին այսպես թե այնպես կոտորելու են, ոչնչացնելու են։ Այսինքն այս կոնտեքստը դրանով երկրորդական է դառնում։ Բայց դա սա շատ սխալ մոտեցում է իրականում։ Շատ սխալ մոտեցում, ինչի՞, որովհետև դու չես կարող ստույգ գիտելիքը կամ ստույգ գիտությունը կառուցել ենթադրության վրա, եթեի վրա։ Միևնույն է դա կլիներ, այսինքն եթե սա էլ չլիներ, միևնույն է դա կլիներ, դու չես կարող կառուցել ստույգ գիտելիքը, նույնիսկ եթե այդ քո ենթադրությունը համարում ես հավանական, համարենք, որ դա հավանական է, միևնույն է, դա փաստ չի։ Փաստը այն է, որ հայ ժողովուրդը կոտորվել է որպես անտանտի դաշնակից, սա է փաստը, իսկ գիտությունը կարելի է կառուցել միայն փաստերի վրա։ Այլընտրանքային պատմությունը նույնպես բան է, ասենք, ընդունելի, այսպես ասած, մոտեցում է, ընդունելի մեթոդը, ես ինքս դասինում եմ, նույնիսկ մի ամբողջ շարք ունեմ այլընտրանքային պատմության, այսինքն պատմության այն իմաստով, ինչ կլիներ, եթե։ Սա օգտակար մեթոդ է, օգտակար վերլուծություն է, շատ բան թույլ է տալիս հասկանալ, շատ բան նաև օգնում է կանխատեսումներում, բայց սա ընդհանրապես օժանդակ մեթոդ է։ Եվ չի կարելի այս այլընտրանքայինի վրա կառուցել գիտելիք, ստույգ գիտելիք։ Ստույգ գիտելիքը մենք բոլորս էլ հասկանում ենք, փաստերի վրա միայն կարելի է կառուցել։ Դրա համար այս պնդումը, որ կարևոր չի մեկա թուրքերը հայերին կկոտորեն, սա որևէ ստույգ գիտելիքի արժեք չունի, այլ ընդհանրապես ենթադրության վրա է կառուցված։ Բայց հիմա հասկանանք, ինչու է այս ենթադրությունը այսքան տարածված, եւ ինչու ենք, ես վստահ եմ, երևի մեծ մասը դեպքս էլ կարծում եք, ես էլ այդպես եմ կարծել, ես էլ որտեվ շարքային հայ եմ, այնպես չի, որ ծնվել եմ այս բոլոր գիտելիքներով, բայց հասկանանք, ինչի ենք մենք այդպես կարծել եւ ինչի ենք մենք այդպես կարծում։ Շատ պարզ պատճառով։ Այնպես է արվել, որ մենք այդպես կարծենք, ինչու՞, որպեսզի ավելորդ հարցեր չտանք, որպեսզի մենք հարցեր չտանք հենց օրինակ նույն դաշնակիցների դերի մասին տեղի ունեցածում, որովհետև եթե մենք ֆիքսում ենք, արցանագրում ենք այդ փաստը, որ որպես անտանտի դաշնակից է կոտրել, հարցեր են, չէ՞, ցակում այդ նույն դաշնակիցների վերաբերյալ, իրենց պատասխանատվության չափի վերաբերյալ, սա մեկ։ Երկրորդը, որպեսզի մենք հարցեր չտանք հայ էլիտաների վերաբերյալ, որտեվ մենք հիշում ենք, որ սա հայ էլիտաների քաղաքականությունն է, հայկական հարցը լուծել օտար ուժով, հա, օտար ռազմական ուժով լուծել հայկական հարցը, ազատագրել Հայաստանը, սա հայ էլիտաների քաղաքական դոկտրինն էր։ Եվ որպեսզի մենք հարցեր չտանք, գուցե սա սխալ էր այս դոկտրինը եւ բերեց կործանման, հենց դրա համար էլ ստեղծվել է այս պատկերացումը, որ դե գիտեք ինչ, միևնույն է, լինելու էր, կարևոր չի այս մնացածը։ Մինչև մենք սա չհասկանանք, այս փաստը, մենք չենք կարողանա ազատագրվել, հայ ժողովուրդը ազատագրման խնդիր ունի մինչև հիմա, իսկ ազատագրումը սկսվում է գիտակցումից, սկսվում է մտքից, նոր հետո դառնում է գործ։ Հանկարծ նաև հակառակ ծայրահեղության մեջ չընկնենք, որովհետև մարդկային հոգեբանությանը ընդհանրապես շատ բնորոշ է, երբ որ մեր կարծրացած պատկերացումները կամ այն ինչը, որ մենք համարում ենք ճշմարտություն, հանկարծ սկսում է քանդվել, հանկարծ մենք սկսում ենք կասկածել, այստեղ մարդկային հոգեբանության մի հատ բան կա, ռեակցիա կա, ինքը սկսում է ընկնել հակառակ ծայրահեղության մեջ, բայց նախապես մենք պետք է իմանանք, որ պատմությունը, պատմական վերլուծությունը եւ պատմական ճշմարտությունը ինքը սև ու սպիտակ լինել չի կարող։ Հա, դրա համար տեսեք, որն է այս հակառակ ծայրահեղությունը։ Հակառակ ծայրահեղությունը ավելի արդեն թուրքական տեսակետն է, որ ասում է, դե
Գիտեք ինչ, հայերը շատ լավ թուրքերն ու հայերը իրար հետ ապրում էին, հետո եկան այս չար եվրոպացիները, չար ռուսները, ամեն ինչ խառնեցին իրար եւ եղավ այն ինչը որ եղավ, այսինքն բուն հայ թուրքական խնդիր չի եղել։ Սա սուտ է, սրա մասին որոշչապով խոսացել եմ, բայց ուզում եմ հիմա հատկապես շեշտել, որ սա էլ սուտ է եւ բացատրել թե ինչու, որովհետեւ ես չեմ ուզենա, որ հանկարծ իմ խոսքից այս իմ վերլուծությունը բխեցնի նրան, որ հիմա էլ սկսենք այդ ձևով մտածել, որովհետև դա ամենասխալ բանը կլինի, մենք էլի այստեղ ճշմարտությանը չենք հասնի, իսկ մեր նպատակը ճշմարտությանը հասնելն է, որը շատ ավելի բարդ է կրկնեմ, քան այս սև ու սպիտակ պատկերները։Թուրքիայում լավ ապրել են հայկական վերնախավերը, օրինակ ասենք Պոլսի մեծահարուստները, բարձրաստիճան եկեղեցականները կամ նույն ասենք Իզմիրի մեծահարուստները, հայ էֆենդիները, իրենք լավ են ապրել։ Շատ լավ են ապրել նաև Թուրքիայում Օսմանյան կայսրությունում հայ վաշխառուները, օրինակ արևմտյան հենց Հայաստանում բուն, սա այն խավն էր, որը թուրքական ադմինիստրացիայի հետ միասին բառացիորեն կեղեքում էր հենց նույն հայ ժողովրդին, այդ հայ վաշխառուները, որոնք ապրում էին այդ կեղեքման հաշվին, շահագործման հաշվին, սրանք լավ են ապրել, բայց սրանք հայ ժողովուրդը չեն, հայ ժողովրդի մեծամասնությունը ճնշող մեծամասնությունը, եղել է գյուղացիությունը, արևմտյան Հայաստանի գյուղացիությունը, եւ այդ խավը երբեք լավ չի ապրել Օսմանյան կայսրության մեջ, եւ հենց նրա պատճառով էլ, որ լավ չի ապրել, ինքը դիմել է ի վերջո զինված պայքարի Օսմանյան կայսրության դեմ, որտեղ այստեղ էլ մի հատ սենց բան կա, հա, կիսամիֆական պատկերացում կա, որ այդ արևելահայերը եկան, այդ գործիչները եկան, տաճկա հայերի գլուխը լցրեցին, որ սրանք ապստամբեն թուրքերի դեմ, եւ այլն, եթե դա չլիներ, այս չլինի, չէ, ոչ ոք դրսից, սա ընդհանուր օրինաչափություն, եթե ներսում խնդիր չկա, որևէ դրսի ուժ, նույնիսկ եթե շատ ուզենա, ինքը չի կարող առաջացնել լայն շարժում, ներսում խնդիրը կար, եւ արևմտահայ գյուղացիությունը, որը մղեց զինված պայքար Օսմանյան կայսրության դեմ, ինքը իր ներքին իրական խնդիրներից բխած դա մղեց, եւ ավելին, հենց այդ զինված պայքարի շնորհիվ է, որ հայերը, ինչպես հիշում ենք, սրա մասին ենք խոսացել, վերածվեցին գործունի եւ վերածվեցին սուբյեկտի, որի հետ շահագրգռվածություն արդեն ունեցան բանակցել նույն թուրքերը։ Մենք անցյալ հաղորդումներից մեկի ժամանակ խոսացինք, որ երի թուրքերի համագործակցությունը հայերի հետ պատահական չէր, հայերի սիրուն աչքերի համար չէր, այ հենց նրա համար էր, որ հայերը շնորհիվ զինված պայքարի վերածվեցին գործոնի։ Նույնը այստեղ մենք, որ տեսնում ենք ռուսները այդքան շահագրգռված էին հայ կամավորական շարժման մեջ, նույն խնդիրն է, որովհետև հայերը գործոնի էին վերածվում։ Ինչ վերաբերում է հայելիտաներին, ապա այստեղ հակառակն է, նրանց կողմից էլի սրա մասին էլ խոսացել ենք, բայց այսօր մի քիչ ուզում եմ այս կետերը ամփոփենք ու արձանագրենք նորից, որ ամրագրվի, հա, նրանց քաղաքականությունը եղել է միշտ ոչ թե զինված պայքարը, ոչ թե սեփական ուժերի վրա հենված պայքար, այլ հակառակը, օտարի ուժով փորձել ազատագրել, այսպես կոչված դիվանագիտությամբ, սրանք երկու հակադիր ուղղություններ են եղել, սրանք մի ուղղություն չեն եղել, հաճախ խաչվել են, բայց երկու հակադիր փիլիսոփայություններ են եղել, մեկը առաջինը սեփական ուժերի վրա հիմնված պայքարը, զինված պայքարը, ինքը բերել է թեկուս փոքր բայց հաջողությունների, փոքր, որովհետև չի ստացել այն ծավալը, որը կարող էր ստանալ, իսկ մյուսը օտարի ուժով փորձել Հայաստանը ազատագրել, ինքը միշտ բերել է կործանման, կոտորածների եւ ի վերջո հայ ժողովրդի ոչնչացման եւ մեր հայրենիքի կորստին։ Մի կարևոր բան էլի խոսացել ենք, որ հայ էլիտան, այսինքն հայ բուրժուազիան, հայ այդ, այսպես ասենք, առաջադեմ կամ քաղաքենի մտավորականությունը, ինքը գրեթե երբեք չաջակցեց այս զինված պայքարին, մտավորականության մի մասը իհարկե աջակցեց, հիմնականում նրանք, որոնք իրենք գյուղից էին դուրս եկել, բայց հիմնական այդ զանգվածը ոչ միայն չաջակցեց, ոչ միայն ոչ մի կոպեկ ըստեղության չծախսեց, բացի այն դեպքից, երբ որ պարտադրանքով ստիպված եղավ, այլև այդ զինված պայքարը միշտ դատապարտում էր, ծաղրում էր եւ չգիտեմ, հաճախ նույնիսկ ռուսներից էլ եւ թուրքերից էլ բեթար քննադատում էր։ Հիշեցինք, որ հայերը Թուրքիայում լավ չեն ապրել, սա էլ է միֆ։ Երկրորդը, էլի որպեսի տպավորություն չստեղծի, որ թուրքերը տենց շատ լավ ու բարի մարդիկ են, իհարկե չէ, Օսմանյան կայսրությունը, ինչպես բոլոր կայսրությունները, սա թուրքերին բնորոշ չի մեծաշուով, հենց բոլոր կայսրություններին բնորոշ է միշտ եղել, ամբողջ ժողովուրդների հանդեպ
ուրեմն տեղահանությունների ոչնչացումների քաղաքականության շատ հին ակունքներ սա ունի, ընդհանուր կարող ենք միջև հին ասորեստան այս ակունքները բերել այդ քաղաքականության, երբ որ ամբողջ ժողովուրդներ են տեղահանվում կամ ոչնչացվում, ես չգիտեմ, երևի աշխարհում նույնիսկ այդպես կայսրություն չկա, որ նման քաղաքականություն վարած չլինի, չգիտեմ, նույն Բյուզանդիան է, հենց նույն հայրենի կատմամբ պետք քաղաքականություն վարել տեղահանումների, ոչ ոչնչացման, բայց տեղահանումների քաղաքականություն վարելը, նույն Ռուսաստանը Հյուսիսային Կովկասի ժողովրդների նկատմամբ, հատկապես արևմտյան Հյուսիսային Կովկասի ադղներ, չերկեսներ եւ այլն, դրանք ըստ էության տեղահանվել եւ ոչնչացվել են, շատ փոքր մնացորդներ մնացել իրենց հայրենիքում, դով ասես, ընդհանուր միջև Չինաստան եւ նույն Օսմանյան կայսրությունը, սա ասեմ մի քիչ կարաշեմ մեր շարադրանքից մի քիչ կուրիոզային դեպք է, բայց տեսեք, այս քաղաքականությունը ժողովրդների ոչնչացման ունեցել է, բայց գիտեք, ում նկատմամբ է առաջինը կիրառել 1513 թվականին Սելիմ առաջին սուլտանի ժամանակ, թուրք շիաների նկատմամբ, երբ որ այդ թվականին 1513 թվականին Թուրքիայում, հատկապես արևմտյան Հայաստանի այդ տարածքներում մոտ 40,000 թուրք, բայց շիա, որտեղ Օսմանները սունի են, սրանք շիային, 40,000 կոտորել է, ոչնչացրել է, ինչու, որովհետև այդ թուրք շիաները Օսմանյան կայսրության այդ ժամանակվա հիմնական թշնամի Պարսկաստանի գլխավոր, ոչ որ, որտեղ Պարսկաստանն էլ շիա էր արդեն այդ ժամանակ, գլխավոր, ուրեմն զինված ուժն էին, այն գլխավոր մղիչ ուժն էին, որի միջոցով պարսիկները պայքարում էին Օսմանյան կայսրության դեմ, եւ Օսմանյան կայսրությունում այս թուրք շիաների ոչնչացումը աքսորը ավանդական քաղաքականություն էր, իդեպ այս թուրք շիաներ, որ ասում եմ, սրանք այսօրվա ադրբեջանցիների անմիջապես անմիջական նախնիներն են, մենք երկուսն էլ թուրք ենք, չէ՞ ասում, տարբերությունը նրանց ի սկզբանե կրոնական է, ադրբեջանի թուրքերը շիա են, այս թուրքերը, այսպես ասած, Թուրքիայի թուրքերը սունի են, եւ նրանց մեջ շատ ուժեղ թշնամանք է եղել մինչեւ 18-րդ դար ընդհուպ, նոր 19-րդ, նոր այս մեր ժամանակներում արդեն դարել են եղբայր, ուզում եմ ասեմ, տեսեք, սա Օսմանյան կայսրության համար ավանդական է, բայց հայերի ոչնչացման խնդիր այդ ժամանակ Օսմանյան կայսրությունում չի դրվել, չնայած եմ ասում, հայերը լավ չեն ապրել, հիմա հա այստեղ նաև ինչ են ասում, ասում են, դե բայց տեսեք, օրինակ Աբդուլ Համիդի ժամանակ էլ, չէ՞, ոչնչացում էր, ջարդեր էր եւ այլն, այսինքն նշանակում է, որ սա շարունակական քաղաքականություն էր, հա, այդպիսի բան կա, բայց մենք արդեն հիշում ենք, որ Աբդուլ Համիդի ժամանակ էլ այդ ջարդերը երբ տեղի ունեցան, ինչ կոնտեքստում տեղի ունեցան, երբ որ Աբդուլ Համիդը սուլթանը թուրքական եւ ռուսական ցարը Ալեքսանդր III-ը ըստ էության ոչ պաշտոնական դաշնակիցներ էին, այսինքն Աբդուլ Համիդին հնարավորություն էր տրված այդ ջարդերը իրականացնելու, Ռուսաստանի լռելային համաձայնությամբ, ավելին, զուգահեռ երկուսն էլ տանում էին հակահայկական քաղաքականություն, այն ժամանակ, երբ որ Աբդուլ Համիդը ջարդում էր հայերին, նույն ժամանակ Ռուսաստանում հալածանքի էր ենթարկվում հայոց լեզուն, հայկական դպրոցներն էին փակում հայոց եկեղեցին, եւ ի վերջո նաեւ գործ հասավ հենց բուն ջարդերի, թաթարների ձեռքով, հայկական ջարդերի, թաթարները էլի այդ մեր նույն ապագա ադրբեջանցիներն են, այտենց պատմության ընթացքում շատ տարբեր անուններ են ունեցել, այսինքն ուզում եմ ասեմ, սա էլ իր կոնտեքստը ունի, պատմական որևէ փաստ կոնտեքստից եթե կտրում ես, ինքը վերածվում է արդեն ոչ թե պատմության, ոչ թե գիտության, այլ միֆոլոգիա, իսկ միֆոլոգիան այն է, ինչով ժողովուրդներին կառավարում են ավելի ուժեղ ժողովուրդները կամ չգիտեմ ավելի ուժեղ էլիտաները, այսքանը այսօր, այսքանը ամփոփենք, սա համարենք մեր այս նախորդ բոլոր խոսակցությունների որոշ չափով միջանկյալ ամփոփում, այսօր շատ առաջ չշարժվեցինք, որպեսզի վերջապես մի քանի բան արձանագրենք, ամրագրենք, ամփոփենք, հաջորդ անգամ արդեն կշարունակենք ժամանակագրական ընթացքով եւ կտեսնենք, թե ինչ է մեզ սպասում։